կարևոր եղանակներ, ինչպես իր խոսքն ասում։ Ի դեպ, ժողովրդական այսպիսի մի ասացվածք կար, ասում է, ինչպիսին մարտի 22-ն է, այնպես էլ տարին է։ Չգիտեմ, միգուցե կենսափորձով են մեր նախնիք գնահատել, այսինքն ցուրտ տարի է լինելու։ Բայց ինչևէ, կապ չունի եղանակ ինչպիսին է, մեր պայքարը մնում է, մեր պահանջը մնում է, մենք երկուշաբթի օրը տիկին դեսպանին կփոխանցենք նամակը, այստեղից, ինչպես ասում են, ճամպրուկները կապելու եւ մաքրվելու մեր երկրից, որի իրավունք ինքը չունի եւ չի էլ վաստակել, առավել եւս, որ ինքը չի ներկայացնում Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների ժողովրդին, Միացյալ Նահանգների կառավարությանը, Միացյալ Նահանգների նախագահին։ Սրանք գլոբալիստների մի ոհմակ են, որոնց այս ճանապարհ մաքրում են։ Մաքրում է համար նորընտիր նախագահը։ Մենք էլ կօգնենք այդ մաքրելու համար։ Սա առաջին։ Եվ կենսաբանական լաբորատորիաները մեզ համար գոյութենական վտանգ են ներկայացնում։ Այո, մեր պայքարը պատահական չի։ Այստեղ ճիշտ է, այստեղ փոքրաթիվ են, խնդիրը այստեղ քանակը չի, խնդիրը կեցվածքն է։ Եվ կարծում եմ, մենք հետամուտ ենք լինելու, որ Հայաստանից եւս դուրս դրվի կենսաբանական լաբորատորիաները։ Ի դեպ, մեր հարևան Վրաստանը կարողացել է հասնել նրան, որ տարածաշրջանային կենտրոն Լուգարում, Վրաստանում գտնվող լաբորատորիան արդեն դուրս է դրվում։ Մենք եւս անելու ենք քայլեր, որ այստեղից կենսաբանական լաբորատորիաները Հայաստանի տարածքից դուրս դնենք։ Իսկ հիմա եթե ցանկացողներ կան խոսք ասելու, պարոն Աբգարյան, կարող եք դուք խոսք ասեք։ Եկեք, եկեք։ Այստեղ բոլորս նույն խրամատում ենք, նույն տեղ։